Ողջույն սիրելի երրորդ դասարանցիներ. Avec vous, c'est Madame Anna. Qu'est-ce qu'on va apprendre aujourd'hui? Aujourd'hui, on va apprendre les questions où est, où sont et les prépositions de lieu. Սովորելու ենք տեղ ցույց տվող բառերը։ Քեզ արդեն քաջ ծանոթ է ու հարցը։ Ինչ է նշանակում ու։ Այո, ճիշտ ես։ Ուր, որտեղ։ Իսկ երբ ուզում ենք հարց տալ ուր է կամ որտեղ է, հետևյալ կառույցն ունենք. ու է, որտեղ է։ Ամբողջ դասը ավելի հետաքրքիր անցկացնելու համար փորձեմ քեզ ծանոթացնել մեր Պետրոյի հետ։ C'est une souris, elle s'appelle Pedro։ Հիմա միասին տեսնենք, թե որտեղ է Պետրոն։ Où est Pedro? Où est Pedro? Il est dans la boîte. Pedro est dans la boîte. Dans նշանակում է մեջ։ Où est Pedro? Où est Pedro? Pedro, il est sur la table. Sur, vra. Pedro, il est sur la table. Où est Pedro? Sous. Il est sous la table. Sous, tac. Où est Pedro? Vous voyez Pedro? Տեսնում եք Pedro-ին, որտեղ է? Où est Pedro? Ah, il est devant les fleurs. Ծաղիկների դիմաց է. Devant, դիմաց. Et ici, où est Pedro? Որտեղ է Pedron? Pedro, il est derrière les fleurs. Ծաղիկների հետևում է. Derrière, հետևում. Où est Pedro? Ah, je le vois. Ես տեսնում եմ նրան. Նա ծաղիկների միջև է. Entre, միջև. Pedro, il est entre les fleurs. Entre, միջև. Հիմա սիրելի աշակերտներ, միասին ուսումնասիրենք ուսոն հարցը, որը նշանակում է որտեղ են, որովհետև մենք գուցե ունենք առարկաներ, որոնք հոգնակիով են։ Օրինակ, où sont les livres? Որտեղ են գրքերը։ Մենք ունենք սեղան եւ սեղանին դրված մի քանի գրքեր։ Les livres sont sur la table. Ուշադրություն դարձրեք, մենք ուսոն հարցի մեջ ունենք արդեն սոնը, որը ցույց է տալիս հոգնակի լինելը, որտեղ են եւ les livres գրքերը։ Livre բառի վերջում ունենք s-ը, դրանով իսկ ցույց ենք տալիս բառի հոգնակի լինելը։ Où sont les fleurs? Որտեղ են ծաղիկները? Les fleurs sont devant la maison. Սիրելի աշակերտներ, այսպիսով սովորեցինք ու է հարցը, որը նշանակում է որտեղ է, ուսոն հարցը, որը նշանակում է որտեղ են։ Փորձիր դու ինքդ կազմել մի քանի այսպիսի հարցեր։ Հիմա առաջարկում եմ, որ կրկնենք մեր տեղ ցույց տվող բառերը։ Sur, վրա, sous, տակ, devant, դիմաց, derrière, ետևում և entre, միջև։ Սիրելի աշակերտներ, այս դասին ևս առաջարկում եմ, որպեսզի խաղ խաղանք դրանով ամրապնդելով մեր այսօրվա ստացած գիտելիքները։ Նկարագրություններ բաժնում կգտնես հղումը և քո առջև կհայտնվի այս տեսարանը։ Կսեղմենք commencer բառի վրա և որևիցե նկարի վրա սեղմելով կհասկանանք, թե որտեղ է գտնվում մարդուկը։ Օրինակ, sous, որ նկարն է, բնականաբար երկրորդը, կսեղմենք երկրորդի վրա։ Այսպես, փորձենք ևս, երբ որ դուք սեղմեք նկարների վրա կլսեք բառը derrière։ Ինչ էր նշանակում derrière? Derrière նշանակում էր հետևում։ Որտեղ է, որ մարդուկը գտնվում է հետևում։ Կեցցես 5-րդի մեջ է, հետևաբար 5-րդում կսեղմենք և կստացվի derrière։ Պատասխանը ճիշտ էր։ Փորձիր մնացածը ինքդ կատարել։ Այսօրվա համար նախատեսել էի այսքանը։ Au revoir et bonne journée։